Երբևէ եղե՞լ է, որ հարաբերության մեջ ամենաշատը ցավեցնի ոչ թե դավաճանությունը, այլ այն, որ քեզ սկսեցին սովորական վերաբերվել։ Սա այն պահերից է, որը շատերը զգացել են, բայց քչերն են բարձրաձայնել։ Սկզբում ամեն ինչ թվում է հատուկ։ Քեզ գրում են առանց պատճառի, հարցնում են՝ ինչպես ես։ Ուզում են լսել քո օրը, քո մտքերը, քո մաճուկները։ Բայց ժամանակի հետ ամեն բան փոխվում է։ Հաղորդագրությունները դառնում են սովորական, հետաքրքրությունը ավելի քիչ։ Քո ներկայությունը ինչ որտեղ ինքնըստինքյան հասկանալի։ Ամենացավոտը այն է, որ դու սկսում ես զգալ, այլևս չես առանձնանում։ Ոչ թե որովհետև սերը չկա, այլ որովհետև այն այլևս չի արտահայտվում այնպես, ինչպես առաջ։ Քանի անգամ ես մտածել, ես դեռ նույն մարդն եմ, բայց ինչ որ բան փոխվել է նրա վերաբերմունքի մեջ։ Ու գուցե հենց այստեղ է ամենաբարդ խաչմերուկը։ Մնալ ու սպասել, որ ամեն ինչ կվերադառնա ինչպես նախկինում, թե ընդունել, որ երբեմն մարդիկ սիրելու ձևը փոխում են, իսկ մենք միշտ չէ, որ դա կարող ենք հանդուրժել։ Իսկ դու երբևէ զգացե՞լ ես, որ քեզ այլևս չեն գնահատում այնպես, ինչպես սկզբում։